Hı, ինչ ես ասում նանա? Համաձայն ես իմ պլանի հետ? Համջան, ինչ պլանի մասին ես դու вообще խոսում? Ավելավա հյուրասիրվի։ Շնորհակալություն։ Նանա, մենակ պետք չի ինձ ապուշի տեղ դնել։ Ես ամեն ինչ շատ լավ եմ հասկանում։ Դու որոշել ես, որ մենակ տիրանաս Երջոյի միլիոնին։ Այդպես չի։ Ինչ միլիոն, այ ցավը տանեմ։ Երջոնուր, միլիոնուր, դու вообще տարբեր բաների մասին ես խոսում, ջանիկս։ Անհամատեղելի բաների մասին ես խոսում։ Բայց դու սենց չէիր գիտես, նանա։ Դու ինձ երբեք չէիր մերժի, եթե ես քեզ ինչ-որ հարցով դիմեի։ Որովհետև ես դպրոցում քեզ միշտ պաշտպանել եմ, թույլ չեմ տվել, որ քեզ նեղացնեն։ Իսկ դու հիմա ամեն ինչի մասին մոռացել ես։ Օյ, Թամար, ես չեմ ուզում խոսել անցյալի մասին։ Այն ժամանակ ամեն ինչ ուրիշ էր։ Իսկ հիմա ես փորձում եմ իմ անձնական կյանքը դասավորել։ Պատկերացրու ես նույնպես։ Բայց քեզ ո՞վ է խանգարում։ Գնա ու դասավորի։ Դու, նանա, որ փորձում ես միայնակ տիրանաս Երջոյի միլիոնին։ Ինչ միլիոն? Ոչ մի միլիոն էլ չկա։ Ես արդեն հոգնել եմ ես խոսակցություններից։ Հոգնել ես, հա, նանա։ Հոգնել եմ։ Արդեն ուշադրի քնեմ։ Կստացի։ Նո։ Քնի, նանա ջան։ Բարի գիշեր։ Եվ դու չես ուզում համագործակցես, նանա։ Ես ամեն ինչ կանեմ իմ ձևով, ու այդ ժամանակ դու վստահ ես, որ ես այդ փողից իմ բաժինը կստանամ։ Իսկ դու ոչինչ։ Ես Երջոյին կհանդիպեմ ու կառաջարկեմ, որ եթե ինքը իմ ուզած գումարը ինձ չտվեց, ամբողջ քաղաքը կիմանա դրա մասին, որ ինքն է միլիոնը շահել։ Ու այդ ժամանակ, նանա ջան, հետապնդողների բանակը ավելի շատ կմեծանա։ Ու դու, նանա ջան, այդ ժամանակ կմնաս ձեռքի այդ օդում պարզած։ Լսպասի, Թամարիկ։ Բան ասեցի, նանա։ Օյ։ Ասում եմ, եթե այդ գումարը մեր ձեռքն եղավ, ոնց ենք բաբշե բաժանելու իրար մեջ։ Արդարաբար 50-50։ Լավ, համաձայն եմ, Թամարիկ, բայց հիմա արդեն ուշ է ու ուղղս էլ չի աշխատում։ Ավելովա վաղացերը կհանդիպենք, ավելի մանրամասն խոսենք, որովհետև այս գործում շատ հարցեր կան, որ պիտի քննարկվի։ Լավ, համաձայն եմ, վաղը կզանգվենք, կխոսենք։ Բարի գիշեր, նանա։ Բարի գիշեր։ Լսի, Երջո, ես դեմ չեմ, գիտես, որ դու ոսկուց զաժիգալկա ես առնում, անգամ շատ ուրախ եմ, բայց կարելի էր չէ՞ այդ մասին ինձ ասել։ Արգո դե մոռացել էի, համել էդի շուտ եմ առել։ Իսկ կարելի է իմանալ ինչքան փող ես տվել դու դրան։ Եսիմ, երևի մի 5000 դոլար։ 5000 դոլար, Երջո? Այ, Երջո, գիտես ես այդ 5000 դոլարը ինչքան շոր կառնե ինձ համար։ Դեն էս զաթը սախ տունը քառած նոր շորերն է, էլի։ Ոնց էլ չես հոգնում դրանցից։ Բայց ինչի հոգնեմ, կարելի է մտածել սախ կյանքներս միլիոնատեր ենք եղել։ Բայց Երջո, ախր սա չի լինի։ Ես ուզում եմ, որ մենք մի քիչ մտածենք մեր մասին։ Ես ուզում եմ, որ մենք մեծ սեփական տուն ունենանք, այդ տանը աշխատողներ ունենանք, գնանք աշխարհով ման գանք։ Դե չէ՞ սենց ինչի նմանա։ Լավ ես ասում, բայց դե շարունակությունն էլ ասա։ Ինչ շարունակություն։ Էն, որ եթե մենք սկսենք ծախսել այդ փողերը, բեկի մարդիկ ու ոչ մենակ իրանք, է, մեզ միանգամից կգտնեն։ Բայց կարող են մոռացել են մեր մասին։ Հա, մոռացել են, բա չէ, միլիոն դոլարի մասին ոչ ոք չի մոռանում, Մարգո։ Հա, ուրեմն մնում է գնանք արտասահման։ Այդ նոր պասպորտները երբ են մեզ տալու։ Դե եսի մե, Մարգո, այն ընթացքի մեջ է։ Կոնը շուտ կլինի։ Իսկ հիմա հլը պետք է ահագին թղթեր հավաքեմ, վայն կոմատիցա, բանիցա։ Արգո, այսօր մի բան եմ արել, ու ինձ դրանից ես լավ եմ զգում, ուզում ես քեզ էլ պատմեմ։ Ինչ ես արել, Արգո? Այսօր մի հատ ուղևոր էի տեղափոխում, զգացի, որ ինքը շատ անհանգիստ է, հետո իմացա, որ ինչ որ մեկին 1000 դոլար փող ապարտք, դրանք էլ ուզում են տունը ձեռից վերցնեն։ Դե ես էլ հանեցի 1000 դոլար փող տվեցի։ Դեն էս չի որ տվեցի, պարզապես մեքենայից դուրս եկա, ասի որ թողել է մեքենայից մեջ, տվեցի իրան ու գնացի։ Երջո, 1000 դոլար տվել ես ուղևորի։ Հա, ու ինչ շատ լավ եմ զգում, որ կարաց այդ մարդուն օգնեմ։ Եսի, բայց ինքը չգիտի, չէ, որ դու ես այդ փողը տվել, ինքը գիտի, ինչ որ մեկը մոռացել է տաքսիի մեջ։ Իմ համար նշանակություն չունի, կարևորը, որ ես ինչ շատ լավ եմ զգում։ Երջո, որ մենք փող չունենք,
Ոչ մեկ մեզ 100 դոլար անգամ պարտքով չեր տալիս, ուր մնաց 1000։ Մարգոյելի չսկսեց ինձ մեղադրել, թե չելի բնուշկեքի մեջ կընկնեմ։ Թողնա դածեմ, որ բարի գործ եմ արել։ Լավ, եթե չես ուզում, չեմ խոսա։ Ուղղակի մենք պետք է մտածենք, որ այդ փողերը հավերժ չեն մեր մոտ ու մի օր վերջանալու են։ Իսկ մենք պետք է մտածենք մեր ապագայի մասին։ Ես ո՞վ է ժամին։ Հարևանն է, Մարիշը։ Ծնունդ էր գնալու, բանալները տվել էր ինձ։ Սպասի, տանեմ կամ։ Լավա է կամ ես, Մարիշը։ Աղջիկ, դու ես։ Հեսա որ միա տղիկ իմանաս աղջինը ով ա։ Աղջիկ, ինչ ես պոլիներ գերեսիդ քսել։ Խոմ սատանա չես, լեգից ջուր դառավ։ Ինչ ես եկել, հա՞։ Հա դու գիշեր վայրաս չես։ Աջղանան էլ մի, հեսա կբացատրե։ Իսկ քո բացատրությունները պետք չեն, է՞։ Ռադքաշի գնաս տեղից։ Հա, բա ո՞նց։ Էս մաշտի տակ գնելու հարց ալնեմ կարա պետը կա ու կա։ Էս մի հարցով պետք է օգնեք, երեսի չեք ուզում նայեք։ Ահա, վերջապես քո իրական դեմքը ցույց տվեցիր, հա? Հիմա պարզ է, թե ինչ պլան ես դու մշակում։ Ախոմ շաշ չես։ Ես ուր, պլանը ուր։ Ինչ պլան, աղջի։ Այն պլանը, որ դու դիտավորել եք ընկել ես մարդուս մեքենայի տակ, որ իրանից փող փոքես, եղավ։ Հիմա փողը այդ վերջացել է, եկել ես էլի փող ես ուզում, հա? Այս փող պետք չի։ Չէ, այսինքն պետք է, բայց ես փողի հիմա չեմ եկել։ Ինչի համար։ Այս շաշկնիկը դուրը փակել գեղա գնացել, դուրս է մնացել։ Այսինքն ասո երջոյ ես ասեմ տեղ դա մի քիչ է ձեր տանը մնա։ Մեր տանը քնելու տեղ չկա, եղա։ Մեր տանը մի հաց բանյան է, ես ու մարդս ենք քնում։ Ա դարդ մի անի, ես Պոլին էլ կքնե։ Դե որ Պոլին կքնես, մնացե միջազգում քնի, եղա։ Այ զերը սառնա։ Չէ, դու ես զեր առնում, որ քո կարճ խելքով եկել ես քնելու տեղ ես ման գալիս։ Բայց խիվո։ Հաջողություն, կարապետ, բարի գիշեր, գնա ուրիշ տեղ քնելու տեղ բանարի։ Բարի գիշեր։ Ձեր մարդ հասողի։ Ամի քշեր մա տեղն ի՞նչ է որ չեք տալի։ Հա, Մարիշը էլի հակել էր ականջիդ։ Մարիշը չէր։ Հիմա ով էր։ Եհովայի վկա էր։ Ո՞նց Եհովայի վկա էր։ Արի չեմ ճոմ դրանք դժվել են, նրանք շերվակեցին էլ է որսի։ Բխի մի հատ չազեցիր գայ դրանց բիլետներից ներքև կծեին։ Հագիս տեղի, ես ինչ որ պետքն է ասել եմ։ Եհովայի վկա։ Լավ։ Գնա վերս ես լվանամ կամ։ Ու տեղերը բաց պարկի։ Երկի ծովագրամիջ, մինչև դու չերկես, ես ոչ մի տեղ չեմ գնալու։ 50 տարի կոտրեց դուռը, 50 տարի կոտրեց դուռը, սեմ Չոքես դուրը, էլ ես ումից հանեմ մուրըս։ Ապրես Մուկուջը, ապրես, ապրես, արդեն ուշա Մուկուջը, բայց զար, գնատոն Մուկուջը, այս կողմ չեմ Մուկուջը, ձեր տուն, ձեր տուն գնա Մուկուջը, մի րոպե, 50 տարի, 50 տարի, 100 տարի, մարդես սուրակարամիշ, համիս, համիս, Մուկուջ, այ հիմա վրիցը կարգին տղող ոտակալի, ծավը դարի, համիս, Մուկուջ, դու այս ես տղայս, Մուկուջ, գնատուն արդեն ուշա, Մուկուջ, գնա, գնա, մի րոպե, մի րոպե, օրմացի, ուստիսասավ, 50 տարի։ Մենք իրականացնենք։ 50 տարի, նորմալ է։ 50 տարի։ Գնա, գնա, գնա Մուկուջ։ Կոդրես դուրը։ Այ Մուկուջ, սուս ուշա։ Սերմազը։ Ափե։ Ուրա։
çutari Kolec duru Ay su ver kışın rakesini inşel havesini yer kıma Şemazırız Tafes burat Sırıç yanır Çok ez durur O ez dur Mart emeli Olur matzi kusti sasas mart ka marta Martir ka dur zezum es asma tun martchka Չէ, ես հաստատ մարդ եմ, կարամ ասեմ, որ լավ մարդ եմ Բա լավ մարդը ինչ գործ ունի ես ժամին, պատեսում Տեղ չունեմ մնալ, ուստա ջան Արա, դու որ դու դիմասավորի ես ուստա եմ, հա? Հենա, վտիցը տերև մա էլի Ապրես, հալալակ ես, ասում ես տեղ չունես հա մնալու Չէ, չունեմ Դու չունես, ես ունեմ, աղբերս Կդնալ մեր դու կմնաս Բայց մի պայմանով Ինչ պայման Պետք խնայինք իրար հետ Մինիմում մեկ ուշիշ պետք դրբենք Դա երկու ուշիշ է Իրեք ուշիշ է դա չոր ուշիշ դեն վրի Ցավը տանեմ հերանք Ակը մեզ հիկ բաչ գնացիք Իհիսուդալի չեմ հասկանում ոչ Լը դու փորձ է, հա կարող է քո լսողությունը ավելի լավ է Մայ բեկ ջան չէ ես վաբշե լսողություն չունեմ Փոքս ատոմային ռումբ պայքի մեկա չեմ լսում Բայ ի՞նչ անեք ես մարդը բան ա ուզում ասի մենք էլ չենք լսում Պոնտին կանչենք մողեսի լսողություն ունի Արա տո մողեսի լսողությունը ո՞րն է Կարծեմ դրանք ընդհանրապես ականջ չունեն Դե հա ականջ չունեմ բայց Ոնտը հարևան սենյակից կարա լսի, թե ես ու դու ինչ ենք խոսում։ Դուք ես ասում։ 100% Բեկ ջան։ Ա որը տենց բանկա, ինչի՞ չէ իր ասում, Պոնջ։ Կարող էր այդ ինձ բաները լսում, որ պետք է չի։ Ես իմ մտքովս չեմ անցնում։ Պոնջ։ Ասա Բեկ ջան։ Բա։ Ասում են դու ինձ լավ լսողություն ունես, հա։ Կարում ես 100 մետրից մարդկանց լսես։ Թե ինչ են խոսում 100 մետրից չէ բեկ ջան բայց լսողությունից վատ չէ Եվ որ վատ չի լտես հերս ինչ ասում թե չէ մենք գլուխ չենք անում աչքիս վրա ասա դեզ ինչ վրա Հարա ինչ ասում դոլարի կուրսը հարցնում բեկ ջան Հա ի՞նչ դոլար հերս ինչ գործ ունի դոլարի կուրսի հետ հլա ուշադիր լսի հա Հա, իմացա, իմացա, ասմա են մեր միլիոն դոլարը հետ բերեցիր, թե չէ Պապ ջան, ընթացքի մեջ է, այդ միլիոնը շուտով ինձ ձեռքում կլինի Հիմա ինչ ասում ես Հասկացա, բեկ ջան, ասմա ինձ Իզաուրայի հետ երբ ես ամուսնանում Ինչ Իզաուրայի, քալ, Իզոլդա Հա, Իզոլդա, կներեք Երբ որ քեզ առևանգեցին, ես կասեցրեցի այդ գործը, բայց քանի որ դու հիմա քո տանն ես, ես արդեն կարամ ամուսնան։ Լավ, պապ ջան, դու հանգստացի, լավացի։ Մենք է գնանք, բարի գիշեր, գնացինք, ոչ։ Իսկ դու ստեղ կմնաս, Պոնջ, այսօրվանից դու ապայիս թարգմանիչն ես։ Բեկ ջան, բայց ախր ես օտար լեզու լավ չեմ հասկանում։ Այդ տղա, իշխանը քո այդ օտար լեզվով խոսում է յապուշ։ Այսօր մի տեսակ ներվանացած ես Պոնջ։ Բեկ ջան, սրան զր արդեն խելագարվում եմ ես, չգիտեմ ինչ անեմ։ Կոնտրած մարդիկ են, դիմացի, հիմա գնացինք, պապան պետք է հանգստանա։